Իրինա 2020 թվականը ինչպես է սկսել ձեզ համար, հետաքրքիր է երկրպագուների համար ինչ անակնկալներ են սպասվում այս տարի։ Նախ ողջունում եմ ձեր կայքին, ուրախ եմ, որ ձեր հյուրն եմ։ 2020 թվականը ինձ համար սկսվեց շատ բուրըն, հա, լույս տեսավ իմ տեսահոլովակը, իմ նոր երգը, ռուսալեզու, այն կրելու է շարունակական բնույթ, այսինքն ես ամբողջ տարվա ընթացքում պատրաստվում եմ ուրախացնել իմ բոլոր երկրպագուներին իմ նոր երգերով և աշխատանքներով։ Մեր հայկական շոու բիզնեսում գոյատևելը հեշտ է, այսպես ասեմ, պետք է անընդհատ նոր տեսահոլովակներով հանդես գալ, որպեսզի քեզ չմոռանան, թե ինչ է հարկավոր, որպեսզի արտիստը մնա, հիշվի և այսպես չմոռացվի։ Իրականում շատ բարդ հարց տվեցիք, որովհետև կարծում եմ յուրաքանչյուր արտիստ հա միշտ ուզում է լինել ամենա երևացող հա տեղում, ի վերջո նա ստեղծագործում է դրա համար, որ հանդիսատեսը սիրի, գնահատի իր բոլոր աշխատանքները, և բոլորս ձգտում ենք դրան։ Իրականում դժվար է, բայց իմ կարծիքով ամենակարևորը աշխատասիրությունն է և նպատակասլացությունը։ Հայկական շոու բիզնեսում էլ, ինչպես առհասարակ ամբողջ աշխարհում, զերծ չեն աստղերը սկանդալներից, այսպես իրար հանդեպ երբեմն դավադրություններ են դինում և այլն, ընդհանուր առմամբ ձեր հանդեպ զգացել եք այդպիսի բաներ, կուլիսային այսպես թեկուս նախանձություն։ Չեմ ուզում այդ մասին խոսել, որովհետև դա իրականում ինձ համար ցավոտ թեմա է, ես ինքս ոչ մեկի չեմ նախանձում, ես իրականում ուրախանում եմ իմ կոլեգաների հաջողությունով։ Իհարկե կան կոլեգաներ, որ նրանց ուրախությունով ավելի շատ եմ ուրախանում, որովհետև փոխադարձը տեսնում եմ նրանց կողմից, լինում են, այո, դա մարդկային հատկություն է, կարծում եմ։ Հայկական շոու բիզնեսում ինչն է ավելի շատ ընդգծված, որ հատկությունը, այսպես, որ ձեզ դուր չի գալիս, որի հետ դուք չհարմարվեցիք, գուցե այդպես է։ Իրականում շատ դեպքերում ես նկատում եմ ոչ արդար մրցակցություն իմ հանդեպ, ես կուզենայի ոչ արդար մրցակցությունը չլիներ, և հենց այդ ձեր ասած ներկուլիսային մի փոքր ցածրակարգ իմ համար, ես կասեի, պահվածքը չլիներ շատերի կողմից, բայց ես դրական տեսնող հա անձնավորություն եմ, ամեն ինչի մեջ փորձում եմ լավը տեսնել, դրականը տեսնել, ի վերջո յուրաքանչյուր օր մարդ քանի ապրում է, հա պետք է այսպես ինչ-որ իմ համար կարծրատիպեր, որ եթե ամեն ինչի մեջ տեսնես լավը, դու երջանիկ մարդ կլինես։ Ես ինձ իրականում ուժեղ մարդ եմ համարում, չնայած նրան, որ շատ իմ կարծիքով շատ փխրուն հոգի ունեմ, ինձ շատ հեշտ է ցավեցնել, վիրավորել, բայց դրա հետ մեկտեղ նաև շատ դժվար է ինձ կոտրել։ Իսկ ընկերուհիներ ունեք շոու բիզնեսում, թե դա էլ արդեն տարիները ցույց են տալիս, որ ընկերուհիներ, չգիտեմ, մեկը, երկուսը կարող ես ունենալ ոչ ավելին, գուցե։ Ընկերուհիներ չունեմ շոու բիզնեսում։ Հետ համարդկանց ավելի հետաքրքիր ընկերություն անելը։ Երբեմն ես ընկերներ տղա ընկերներ ունեմ շոու բիզնեսում շատ, և շատ գնահատում եմ նրանց աջակցությունը, յուրաքանչյուր իմ ուրախությունով կիսվում եմ նրանց հետ, և զգում եմ, որ իրականում ուրախանում են իմ յուրաքանչյուր ձեռքբերումով և հաջողությունով, և ինչու չէ, նրանք էլ են նպաստում ինչ-որ չափով դրան։ Ընկերուհիներ չունեմ, բայց ունեմ հարազատ մարդիկ շոու բիզնեսում, մի քանի հոգի ունեմ երգչուհիներ, որոնք որ նույնպես ես շատ ուրախությունով եմ վերաբերվում նրանց արձագանքին, թե կուզ իմ վերջի տեսահոլովակի կամ յուրաքանչյուր ձեռքբերմանս համար, բայց հիմնականում իմ ընկերները շոու բիզնեսից չէ, որովհետև կարծում եմ կոլեգայական հարաբերությունները ինչ-որ չափով մրցակցային, դե ես ուզում եմ տեսնել, որ չի խանգարում,
բայց իրականում կարծում եմ, որ այդպես չի։ Լինել գեղեցիկ, խնամված եւ բազմաթիվ տղամարդկանց շրջապատում նաեւ հիմնականում այսպես տղամարդիկ ձեր որ հատկությունն են այսպես նկատում։ Ցանկացած կնոջ վերաբերվում են տղամարդիկ այնպես, ինչպես որ կինը իրեն ներկայացնում է, ինչպես որ կինը իրեն դրսևորում է։ Իմ հանդեպ փառք Աստծո վերաբերմունքը շատ հարգանքով է եւ ես դրանից միայն շոհիված եմ ինձ կում եւ ուրախ։ Հիմա մեր հասարակությունում ինչ որ միտումներ տեսնում եք, որ գնալով դեպի լավն է փոխվում հենց ամուսնալուծված կնոջ վերաբերյալ հասարակության վերաբերմունքի հետ կապված, տեսնում եք դրական փոփոխություն։ Դրական փոփոխություն տեսնում եմ, քանի որ ես հիշում եմ, երբ փոքր էի, շատ սուր էին արձագանքում, բավականին սուր էին արձագանքում բաժանությանը եւ կարծում էին, որ պետք է զույգերը ինչու՞ չէ նաեւ տղամարդիկ ապրեն, ապրեն մի անձնավորության հետ, որի հետ անհնար է անձնական կյանքը, հա, առօրյան կենցաղը կիսել, դա իրականում շատ դժվար է։ Կարծում եմ, ես կողմնակից չեմ իրականում բաժանությունների, եթե հնարավոր է ընտանիքը փրկել, պարտադիր ես կողմնակից եմ ընտանիքի պահպանման կողմն եմ, հա, կողմնակից եմ։ Այո, իմ դեպքում ուղղակի այն հնարավոր չէր, մենք տարբեր մարդիկ ենք, չնայած ասեմ, որ մենք ճշնամիներ չենք, բազում անգամ նշել եմ։ Հանդիպումներ եւ այլն։ Այո, հանդիպումներ, ջերմ հարաբերություններ, նույնիսկ ընկերական կարելի ասել։ Նաեւ որպես քաղաքացի դուք ձեր կարծիքը պարբերաբար արտահայտում եք ձեր քաղաքացիական տեսակետից, թե քաղաքականն այսպես թողուբոհերի մեջ չկաք առհասարակ, բայց որպես սովորական քաղաքացի։ Հիմա 2020 թվականին, երբ որ հեղափոխությունից անցել է ավելի քան 1 տարի, ձեր ակնկալիքները արդարանում են։ Ես ասեմ ձեզ, որ ես բացարձակ ակնկալիքներ չունեմ, ես առհասարակ չեմ հետաքրքրվում քաղաքականությունով, որովհետև կարծում եմ, որ դա իմ ոլորտը չի, ես երբեք չեմ խառնվի քաղաքականությանը եւ կարծում եմ, որ յուրաքանչյուր արտիստ պետք է զերծ պահի ինքը իրեն խառնվելու քաղաքականությունը այնպիսի բան է, որ դու որպես ստեղծագործ շատ մեծ պատասխանատվության ես ենթարկում քո լսարանին, ինքդ քեզ եւ քո լսարանին տանելով թեկուզ այն ուղղությամբ, որ դու կարծում ես դա այդ պահին ճիշտն է, բայց դու երբեք չես իմանա, թե որն է ճիշտ կամ որը սխալ։ Ես ուղղակի շատ մեծ հույս ունեմ, որ Հայաստանը դեպի լավը կգնա, ես ցանկանում եմ, որ այդպես լինի, թե ինչպես կլինի, դա ցույց կտա ժամանակը, շատ կուզեմ, որ շատ լավ լինի։